Հակոբավանք կամ Մեծարանից վանք հայկական վանական համալիրը գտնվում է Մեծ Հայքի Արցախ նահանգի Մեծարան գավառում, որ հետագայում գավառը վերանվանվեց Նոր Խաչեն, ապա Մարտակերտի շրջան, իսկ գյուղը Քոլատակ։ Քոլատակից 2 կիլոմետր դեպի հյուսիս Անդառապատ լեռան վրա գտնվող Արցախի նշանավոր կրոնական և մշակութային կենտրոն Հակոբավանքը ծառայել է որպես եպիսկոպոսանիստ։ Վանքի անվանումը ծագում է Մձգնի հայրապետ Սուրբ Հակոբի անունից, որի մասունքները պահվել է Հակոբավանքում։ Վանքի հիմնադրման և առաջին շենքերի կառուցման ժամանակը հայտնի չէ։ Արձանագրություններից ամենահինը փորագրված է մի խաչքարի պատվանդանի վրա, որ հետագայում տեղադրվել է եկեղեցու պատի մեջ որպես շինաքար, ինչպես նաև բարավոր։ Այն վերաբերում է 853 թվականին։ Մյուս գրավոր տեղեկությունը գտնվում է Երևանի Մաշտոցի անվան մատենադարանի մի հիշատակարանում։ Այստեղ մագաղաթում գրված է այն մասին, որ Սուրբ Հակոբա վանքի եկեղեցու կառուցողները եղել են Հասան Ջալալի ծնողները՝ Վախթանգն ու Խորիշշահը։ Այս է վկայում Խորիշշահի թողած արձանագրությունը։ 1212 թիվ Ես Խորիշշահ ամուսին Վախթանգա տեր Խաչենով, Լուստրմեցին Սարգսի, Քույր Զաքարին և Իվանով վերստին շինեցի զեկեղեցիս մեծարանից, ի փրկություն հոգու իմո, ի բարեխավս զավակած իմոց, ըս Վախթանգ և զիս հաղորդս հիշեցեք։ Գանձասարը կառուցելուց 4 տարի առաջ Հասան Ջալալի մայր իշխանուհի Խորիշշահը հենց այս վանքը նախընտրեց վերակառուցել, սակայն ինչու Մեծարանից վանքը, պատճառը առ այսօր էլ անհայտ է։ Հակոբավանքը թեև շատերի համար կարող է անծանոթ վանք համարվել, բայց այն մշտապես եղել է պատմաբանների ու հնագետների համար սիրված գանձարան։ Ցավոք, մեզ շատ քիչ տեղեկատվություն է հասել վանքի պատմության ու դերակատարության մասին։ Փոխարենը խոսուն են քարե արձանագրությունները։ Տեղաբնիկների վկայությամբ մողոլ թաթարների տիրապետության ժամանակ այս վանքը անգամ ասպատակիչ ցեղերի համար եղել է իսկական պահոց գանձատուն, որտեղ նրանք կուտակել են իրենց արշավանքների ժամանակ զավթած ողջ ավարտն ու հարստությունը։ Այս էլ պատճառ դարձավ, որ հետագայում վանքը հայտնվեց գանձախույզների թիրախում։ Հակոբավանքում ամփոփված են մեր 3 կաթողիկոսների շիրիմները՝ Օհանես, Արստակես, Սիմեոն կաթողիկոսները։ Այս հանգամանքն էլ հաշվի առնելով կարող ենք ենթադրել, որ մի ժամանակահատվածում վանքը ծառայել է նաև որպես առաջնորդանիստ։ Հայտնի է նաև այն, որ 1700-ական թվականներին Հակոբավանքը եղել է հայ ազատագրական պայքարի մարտիկների քննարկումների հավաքատեղի։ Ասում են, որ Իսրայել օրու գլխավորությամբ այս վանքում են կնքվել նաև կարևոր պայմանագրեր։ Վանական համալիրի մեջ մտնում են 2 եկեղեցի, 2 գավիթ, բնակելի տներ, տնտեսական շենքեր։ Կան շատ խաչքարեր, որոնց վրա փորագրված են 1123 և 1224 թվերի արձանագրություններ։ Այստեղ խաչքարերը վարդագույն են, տապանաքարերը մոխրագույն, պատերը կապտավուն, վիմագիր կաթնագույն, իսկ արևի ժամացույցը քանդակված է բաց նարնջագույն քարի վրա։ Վանքը եղել է Խաչանի գավառի կրթական և գրչության կենտրոնը։ Վանքում կան նաև 10-ից ավելի մեծ ու փոքր խուցեր, ինչն էլ թույլ է տալիս ենթադրելու, որ պատերազմների ժամանակ այդ խուցերը ծառայել են որպես ապաստարան։ Հակոբավանք, Կոշիկ անապատ, Կաչաղակաբերդ, Խոխանաբերդ, Նատարին բերդ, Գանձասար։ Այս և այլ վանական համալիրներն ու բերդերը բոլորը կառուցված են գյուղերից դուրս բարձունքի վրա։ Այսինքն այս վանքերն ու բերդերը պատերազմների ժամանակ ծառայել են որպես պաշտպանական ամրոցներ և մարդիկ կարողացել են բարձունքից բարձունք, լեռներից լեռներ հաղորդակցվել և տեղեկություններ փոխանցել միմյանց։ Հակոբավանքը չգործող եկեղեցի էր, սակայն երկար լռությունից հետո վանքում առաջին անգամ զանգեր ղողանջեցին միայն 2020 թվականի 44-օրյա պատերազմի ավարտից հետո։ Մատուցվեց Սուրբ Պատարագ Դադիվանքի վանահայր Տեր Հովհաննեսի ձեռամբ։ Հենց այս ընթացքում էլ Արցախի Հանրապետության նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի և մի շարք այլ բարերարների հովանավորչությամբ վանքը վերակառուցվեց։ Սակայն այսօր, ի ցավ մեզ, վանական համալիրը գտնվում է Ադրբեջանի տիրապետության տակ։ Արցախի պատմամշակութային ժառանգության այս մասնիկը, ինչպես և մյուս բոլոր հոգևոր մշակութային կառույցները, այսօր վտանգված են։ Հակոբավանքում պահպանված է մի արձանագրություն, որտեղ կառուցողները նզովում են բոլոր նրանց, ովքեր կանարգեն վանքի շինությունն ու գերեզմանակարերը։ Խափանողը հիշատակ չունենա ողջերով ու մեռելներով հանդերձ։